Ավանդույթի համաձայն տոնական եղևնու ճյուղերին խաղալիքներ կախելիս երազանքներ են պահում։ Այստեղ առաջնագծում զինվորի ու սպայի միակ երազանքը խաղաղությունն է, այն խաղաղությունը, որը պիտի վերահաստատվի միայն մեր հաղթանակով։ Հենց այս հավատով զինվորից մինչև հրամանատար մեր զինծառայողներն անկոտրում վճռականությամբ շարունակում են մարտական հերթապահությունը հանրապետության ամենաբարձրադիր հենակետերում։ Մեր խաչն է, պետք է մեր խաչը պատվով տանենք, չէ՞։ Հայերենի պաշտպանության խաչը պետք է պատվով կրենք, ու ես համոզված եմ, էլի, որ այդպես անելու եք։ Հնարավոր է հակառակորդը ցանկացած տեսակի սադրանքներ փորձի գործել։ Դուք ունեք համաձայն մարտական հաշվարկի ձեր գործողությունները, գործում եք ըստ դրա։ Եղանակային անբարենպաստ պայմաններում անգամ առաջնագծում և դեպի մարտական հենակետեր տանող ճանապարհներին հաճախ հակառակորդի անմիջական դիտարկման ներքո շուրջօրյա ինժեներական աշխատանքներ են իրականացվում։ Եվ կենցաղային առումով, կենցաղային խնդիրների առումով, եւ ինժեներական աշխատանքների առումով դիրքը վերվել է այն վիճակին, որ դիրքի անձնակազմը կարողանում է տեղ մնալ ու կարողանում է հերթապահություն իրականացնել։ Անվտանգության էլեմենտները ամբողջովին ծավալած ու անվտանգությունը ապահոված վիճակում։ Վրանները փոխարինվել են։ Իհարկե փոխարինվել են, դեռ ավելին, կացարան որպես այդպիսին վրանի տեսքով չկա, բացարձակապես չկա։ Կամ քարե շինությունները, կամ մոդուլային տնակները, կամ վագոն տնակները։ Պարոն լեյտենանտ, իմ դիտարկման ընթացքում հակառակորդի կողմից հրադադարի խախտումներ չեն եղել, սեկուցող շարքային առաքելը։ Հրամանատարը վստահեցնում է, որ չնայած դժվարություններին հերթափոխն իրականացվում է համաձայն զինվորական կանոնադրության սահմանված ժամկետներում։ Շուրջօրյա մարտական հերթապահությունը կազմակերպվում է հավուր պատշաճի, սպայակազմը մշտապես ժամկետային զինվորների կողքին է, արվում է հնարավորը, որպեսզի զինվորը ջերմության և ուշադրության պակաս չզգա։ Ամանորի գիշերը այստեղ մարտական հերթապահությունում եք լինելու։ Այո։ Առաջնագծում ինչպիսին է դրամատրություն, ինչ զգացողություններ են։ Դրամատրությունը շատ բարձր է։ Առաջին անգամ ընտան նոր տարին այստեղ անցկացնել է մեծ պատիվ մեր համար, բոլոր զինվորների։ Սաղս իրար աղբորպես, սաղս իրար հարազատի պես, դրա համար լավ անցնելու, ըստ վստահեմ, որ շատ լավ ենք անցկացնելու։ Կյանքում պետք է լինի էլի սենց դեպ բոլորի կյանքում, որ գոնե մի անգամ սահմանին անցկացնեն Ամանորը։ Մի զգոնենք, ուշադիրենք, մեր սահմաններն է պետք է պահվի։ Մեծ պատիվ է առաջնագծում նշել նոր տարին, քանի որ իմ ընտանիքը այս պայն Երևանում է, նոր տարին իրանք ընդեն նշելու, ես այստեղ իրանց եմ պահելու, իմ քրոջը, իմ մորը, իմ ընտանիքին։ Որքան էլ մեր տեսածն ու զգացածը առաջին պահին անգամ մեզ համար դժվար ընկալելի ու անհավանական թվար, զինվորի հետ խոսք ու զրույցը հայրենիքը սիրելու երբևէ չտեսնված ու չապրած շատ տարբեր զգացողություն է։ Այս կերպ, այս չափ հայրենիքը սիրում են երևի միայն այստեղ։ Իրանց ոգին անկոտրում է, վճռական են, նպատակասլաց են, հզոր են, դրանով իսկ կարող են վստահեցնել, որ մեր սահմանների պահպանությունը, հայրենիքի սահմանների պահպանությունը գտնվում է հուսալի ձեռքերում։ Այստեղ մի քանի հազար մետր բարձրության վրա մարտական հենակետում խրամատի մեջ հայրենիքի սերը, նվիրումն ու անձնազոհությունը չափման ու կշռի բոլորովին այլ միավորներով են չափվում, կշռվում։ Իրենց զգացածը զինվորն ու սպան սահմանում են այստեղ, խրամատում և վերահաստատում հերթափոխից հերթափոխ, սեփական ներկայության հետքը դաջելով խրամատի հողին, հանուն որի չխնայեցին կյանքը և հանուն որի պաշտպանության համար երթվել են մեկ անգամ և ողջ կյանքի համար։ Նայրա Համբարձումյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։